Անցած 1 տարվա ընթացքում շատ բան է փոխվել թե Հայաստանում, թե աշխարհում։ Մենք կահուտակ չենք ունեցել, եւ արքա է ամեն մի հայ, զորքու բանակ չենք ունեցել, եվ սպայ է ամեն մի հայ, ամեն մի հայ լրան մի ձև, ամեն մի հայ ուրույն մի գեր, ամեն մի հայ մի Հայաստան, բաժան, բաժան, ան մի Յապան, Հատված, հատված եւ սակայն մի, երբ սպառնում է դժնամին, մեր դարավոր անմահ երդին, եւ այս ժայռին տարած բերդին, որ հայրենիք ենք անվանում, Ուշկորձիր Հայաստանում, Ուշկորձիր Հայաստանում, Ուշկորձիր Հայաստանում, Ուշկորձիր Հայաստանում, Ուշկորձիր Հայաստանում, Հայաստանում։